արևմուտքը իրան բերման ենթարկեց ու կատաղած են ադրբիջանցի, պարզը Ալիևը հասկանում է, որ իրան բերման ենթարկեցին։ Այսպես բերման ենթարկեցին, վերցեցին ու ասես շպրտեցին Մյունխեն, որ Փաշինյանը հոշոտի տեղում։ Ես չեմ ասում, որ Եռակում հայտարարության այն մնացած կետերը ըստ էության Ադրբեջանը եւ Ռուսաստանի Դաշնությունը ըստ էության ճղել գցել են մի կողմ։ Փաշինյանը նաև կոչ արեց չապրել անցյալում եւ չկարչել կորսված պատմական հայրենիքից։ Մենք միշտ էլ կորսված հայրենիք ունենք։ Մենք եթե ձեր տրամադրությամբ գնանք, 18 թվից առաջ էլ խոսում էին մարդիկ կորսված հայրենիքի մասին։ դրանից առաջ էլ Ոնց որ արդեն հասավ Տիգրան Մեծին, մարդ, որը կարծեմ էլի Մյունխենում էր, Ալիևի հետ բանավեճում, էլի Տիգրան Մեծին էր ցիտում, Տիգրան Մեծից էր խոսում, ու հիմա պարզվեց, չէ, եկեք այդքան անցյալի մեջ չապրենք։